بچه میانگی شهره حکوم از خبر این تن زهر تلس در تلس او در یه نزیز مچ دوه روچه Լիզա, ի՞նչ ես խոսում, ի՞նչ է նշանակում մենք պետք է գնանք։ Հանգիստ խոսիր, ի՞նչ ես գոռում։ Կամ մենք ուր պիտի գնանք մեր տանից։ Ես արդեն բացատրեցի, որ սա ձեր տունը չի։ Չէ, սենց էլ չի կա, ես հոպարին եմ զանգում։ Նայմա շատ զբաղված է, զանգում ես, որ ի՞նչ փոխես։ Լիզա, մի խոսիր, ինձ մենակ թող, հա։ Լավ, չեմ պնդում, չես ուզում, չեմ խոսի։ Միայն թե առանց ավելորդ տեսարանների։ Դու չես հասկանում, ինչ ես խոսում։ Ես չեմ հասկանում, ինչեր ես հորինում, ինչ ես հիմա ինձ ես վիճակի մեջ դնում։ Երեկոյան կարող ես ծանոթանալ բոլոր փաստաթղթերի հետ։ Ոչ մի գաղտնի բան չկա, ամեն ինչ պարզ է ու օրենքի սահմաններում։ Ինչ ես կարծում, ես կարող էի սուտ խոսել։ Այս տունը մեզ է պատկանում։ Ինձ չի հետաքրքրում, թե ում անունով է տունը։ Ես միշտ այստեղ եմ ապրել ու այստեղ եմ ապրել ու ես էլ երեխեքն էլ։ Ու վերջապես ի՞նչ կապ ունի ում անունով է տունը։ Կամ ինչ ես հիմա այդ մասին ինձ ասում։ Մենք մի ժամ առաջ ենք եկել գերեզմաններից։ Դավիթը դեռ հիվանդանոցում է, ես ինձ կորցրել եմ, Արամն ու Լիլիթը։ Ես չեմ կարողանում Արամի աչքերի մեջ նայել։ Վախենում եմ Լիլիթը մամայից կհարցնի կամ պապայից։ Ես խելագարության շեմին եմ, իսկ դու եկել ես ինձ ասում ես, որ տանից դուրս գամ, ի՞նչ ա քեզ հետ կատարվում, Լիզա։ Դու միշտ էլ սառն ու անտարբեր ես եղել բոլորիս նկատմամբ, բայց հիմա դու, հիմա… Լավ, մենք կխոսենք, երբ որ դու ավելի ադեկվատ լինես։ Հետ արի, Լիզա, Լիզա, հետ արի։ Բարի երեկոտիկին, Լիզա։ Նստիր, Վիգեն։ Կոֆե։ Չէ, շնորհակալություն։ Ինչ է պատահել։ Դերասանություն մի արատանում արդիք։ Լավ ես։ Շատ։ Ինչ ես կանչել։ Շատ կարևոր մի հարցով։ Միայն ավելորդ հարցեր չտաս, լավ։ Ինչի, ես երբ եմ ավելորդ հարց տվել։ Միշտ։ Աշոտի սեյֆում կարմիր պապկա կա, պապկայի մեջ շատ կարևոր փաստաթուղթ։ Ու այդ փաստաթուղթը ինձ պետք է օդի ու ջրի պես, շատ շտապ։ Պարզ եմ արտահայտվում։ Շատ։ Բա ո՞ւմ է սպասում։ Մետ երբ ա պետք։ Աշոտը չկա ու բնական է, որ սեյֆը կբացեն, հավանական է, որ առավոտյան բացեն։ Կարող ապատայի, որ Սառան ինք ուզենա բացել, կարող ցանկանա գումար հանել ընտեղից, լագիչն է։ Դե հա, բայց այդ, այսինքն հիմա է պետք։ Բայց սեյֆ բացելը բարդ բան է։ Շատ բարդ։ Մի բան արա,
Չգիտես ինչ ինձ թվում ա սարանգիտի կոդը։ Կամ կարող ա կրահել, ասենք Աշոտի սիրած տարեթվերը, չէ՞։ Մի խոսքով դա քո գործն է, ինչի վերաբերում։ Ամենակարևորը այնպես պետք ա անես, որ կողոպուտի նման լինի, որ մտածեն գողություն ա եղել։ Դե հա, այդ հասկանալի ա։ Ինչ լավ ա։ Գնա Վիգեն։ Վիգեն գնա, հետո կհանդիպենք։ Վիգեն։ Երեխեքին հանկարծ ձեռք չտաք, ով որ գործը անելու ա զգուշացրի, որ ինձ միայն պապկան ա պետք։ Պարզ ա, երեխաներին չվնասեն։ Կարող ենք խոսել, Հոպար։ Նստի, նստի, Սառա ջան, նստի, խոսենք։ Չեմ ուզում լսել։ Հոպար, կասես ինչ ա կատարվում էստեղ։ Սառա ջան, ինչ ա կատարվում որ։ Լիզան ինձ ասում ա, որ այս տունը այլևս մերը չի։ Այսինքն երբեք էլ մերը չի եղել։ Ու հիմա ես երեխեքի հետ պետք ա տանից դուրս գամ։ Հուսով եմ, որ դու այս ամեն ինչի մասին չգիտեիր, Հոպար։ Հոպար, ես ինչ եք անում, ոնց կարող եք, Հոպար, դեռ երեք օր էլ չկա, որ պապան մահացել ա, դու մոռանում ես պապաս ինչեր ա արել քեզ համար, Հոպար։ Սառա ջան, նստի խոսենք, հա։ Ինչ եք անում։ Ինչ են կարևոր, ուղակի ես ուզում էի… Ուղակի դու դուրս ես շպրտում քո եղբոր երեխեքին իրենց տանից, ու հիմա ես այդ երեք երեխեքի հետ պետք ա դուրս գամ ես տանից։ Ես չգիտեմ այդ ոնց ա ստացվել, որ ամեն ինչ քո անունով ա, բայց այդ ոչ մի կապ չունի։ Ոնց կարող ես հիմա դու ինձ ասել, որ վերցնեմ երեք փոքր երեխեքին ու դուրս գամ։ Դու մարդկային ոչինչ չունես, Հոպար։ Մեր արդեն շատ ես խոսում։ Լուրջ, բարկանում ես, հա, պաստորեն։ Հոպարս զայրացավ։ Լիզա, դու խելացի կին ես, կբացատրես, թե ինչի եք մեզ մեր տանից վռնդում։ Դու սխալ ես մեկնաբանում ամեն ինչ, Սառա, ոչ ոք ձեզ տանից չի վռնդում։ Մենք պարզապես խնդրում ենք, որ դուք ազատեք մեր տունը։ Հոպար, իսկ դու քանի անգամ ես գնացել հիվանդանոց ես երեք օրվա մեջ Դավիթի մոտ։ Բայց ես ես երեք օրը ժամանակ ունեցել եմ, ժամանակ չեմ ունեցել ես երեք օրը։ Դու գիտես, որ երեխան հիվանդ ա։ Գիտես, որ հիվանդանոցից դուրս չեն գրում, գիտես, որ հարված ա ստացել գլխին, դու ոչ մի անգամ չես հետաքրքրվել նրանով, ոչ մի անգամ Արամին կամ Լիլիթին չես գրկել, դու ոչ մի անգամ ինձ չես մոտեցել ու ոչ մի բառ
Ce-s asel? Gites inchi hopar. Vorovhetev vakhenum eir na ir mer achkeri mech. Vorovhetev arten planavorel eir khaylerat. Hima el vakhenum es. Inz nayi hopar. Naide. Du ankam achkeris mech ches karoganum nayes. Sara, du amen inch bartatsnum es. Hima du huzvats es, bets menk, aisinkan gagik'a. Voch mi anorinakan ban chi anum. Բոլոր փաստաթղթերը կարող ես ինքդ ստուգել։ Վերջապես ոչ ոք չի ստիպում ձեզ հենց հիմա իրերը հավաքել և դուրս գալ։ Դու կարող եք ևս մեկ շաբաթ մնալ այդ տանը։ Ի՞նչ։ Մինչև ինչ-որ մի տեղ գտնես։ ԵՒս մեկ շաբաթ կարող եմ մնալ, հա՞։ Շատ լավ, շատ լավ։ Շնորհակալ եմ, իրոք շատ շնորհակալ եմ, ուղղակի զարմանում եմ, ես երեք օրը ոնց դիմացաք հենց պապայի մահանալու օրը ինձ չհանեցիք տանից, շնորհակալ եմ. Արամ, ինչի քնած չես։ Որտեղ էր Սառա։ Որտեղ էր Սառա։ Հոպարենց տանը։ Սառա։ Լիլիթը քնած, ա։ Հա։ Սառա, ես ուզում եմ Դավիթին տեսնեմ։ Ո՞ր է Դավիթը։ Ես հիմա կգնամ, կտեսնեմ Դավիթին, կիմանամ երբ են դուրս գրում։ Առավոտյան միասին կգնանք, լավ։ Դու արդեն մեծ տղա ես, Արամ, պետք է Լիլիթի հետ մնաս։ Չեն կարող իրան մենակ թողնել։ Հիմա արի բարձրանանք վերև պարկի, հա, ես էլ գնամ Դավիթի մոտ։ Լավ արդեն, ոնց որ թե կատիկը գերավ։ Ինձ անընդհատ թվում է, թե Դավիթը լացում է, կամ լավ չի զգում իրեն, չգիտեմ, մտածում եմ սոված է։ Իզուր, մենք Դավիթին լավ ենք խնամում։ Եթե կարողանա ինքս կմնայի, ուղղակի չեմ կարող երեխեքին մենակ թողնել։ Գիտեմ, բժիշկն ասաց։ Լավ, իսկ երբ դուրս կգրեն։ Վաղն էլ թող մնա, բժիշկը վաղը հետազոտություն է նշանակել, ամեն ինչ կարգին է, բայց գլուխը պետք է նկարենք հետագային բարդությունների սպասապելու համար։ Ձեզ մի բան խնդրեմ էլի, երեխուն քնածնելուց սա գտակ թողաղա, հա ինքը շատ է սիրում։ Հա, ես կացնել խնդրում եմ օրը երկու անգամ, լավ, ու կաթի շշով, ինքը դեռ շշով է խմում։ Ամեն ինչ լավ կլինի, ամեն ինչ կանը, մի անհանգստացիր։ Thank you.
Սառա։ Արամ, ինչի քնած չես։ Ձայն լսեցի։ Եսը մեկ էլ եմ դում, գնա պարկի։ Բա Դավիթը ոնց էր։ Շատ լավ էր, գնա պարկի, Արամ։ Բա որ լավ այն չէ ստխուր։ Ուղղակի նեղված եմ, Արամ, ամեն ինչ նորմալ է, խոստանում եմ, առավոտյան կգնանք կտեսնենք Դավիթին։ Հիմա գնա պարկի, հա, խնդրում եմ։ Արամ, գնա։ Բա ուժեղ ձեն եկավ, այդ ինչ կոտրվեց։ Չէ, ոչ մի բան չկա։ Ձայն եկավ, թե ինձ ա թված է։ Քեզ թվացել ա, ես էլ եմ հեսա գնում պարկեմ, գնա պարկի, արագ։ Լավ։ Պապայի աշխատասենյակում մարդ կա։ Հաստատ։ Հաստատ մարդ կա։ Ձենը դուրս չգա։ Ինչ չանը սերվիտներ իշտ իստեղ հասկացար։ Ձեն չհանես, ծպտուն չհանես։ Ձենըդ լսեցի երեխեքի վիճակը լավ չի։ Հասկացար, գլխով արա, որ թողնեմ։ Ինչ ես ուզում։ Թող։ Ես փող չունեմ, ես չգիտեմ փողերի տեղը։ Իսկ ես գիտեմ, որ տունը փող կա։ Ինձ մենակ փող ա պետք, իսկ դու պետք չես։ Փողերը տալիս ես, ես գնում եմ, երեխեքն շարունակում են հանգիստ քնած մնալ։ Ես չգիտեմ փողերի տեղը։ Իսկ ես գիտեմ, որ փող կա, ողավանաբար ստեղ։ Տեսար որտեղ ա փողերը։ Արագացրու, բաց։ Ես ոչ մի կոտ չգիտեմ, չեմ կարող։ Դու հաստատ ինձ լավ դիմանաս։ Որը ծիրաս թվերն ա, ամսա թվեր, որ էր կարևոր, չգիտեմ, մի բան, հավակի բաց։ Ես ոչ մի կոտ չգիտեմ, չեմ կարող։ Չգիտեմ։ Փորձի ասում, չեմ ասում գիտես, նորից եմ կրկնում, որը ծիրաս թվերը, ամսա թվեր, որ էր, հավակի արագացրու։ Ես որտեղից պետք է իմանամ, ես պապայի գործերին երբեք չեմ խառնվել։ Հավաքի, փորձի ու աղոթի, որ ես դուրը բացվի։ Ինչքան շուտ բացվեց, վերցրեցի, այնքան շուտ կգնամ ստեղից։ Հավաքի, ծննդյան օրեր։ Չգիտեմ, չգիտեմ, ես ոչ մի բան չգիտեմ։ Իմ սենյակում վերևում զարդեր կան, պապայի սենյակում էլ, ես բոլորը կտամ ձեզ։ Ներուցում մի քաշի, դրանք ասում կթել։ Արագացրու հավաքի։ Գիտեմ, ես ոչ մի բան չգիտեմ, չեմ հիշում ոչ մի բան։ Հնա, ես գնում երեխեքի հետևից, կարող երեխեքին տենաս, խաբերն էլ հիշես։ Սարի։ Ես
Սառա Դավթյան։ Մահացել է։ Այո։ Ես գիտեմ, որ վերջերս ձեր տանը դժվար դեպք է պատահել։ Հասկանում եմ, հիմա լարված վիճակում ես։ Եվ գուցե չես էլ գիտակցում, որ… Ես ամեն ինչ գիտակցում եմ։ Ես վախեցա։ Ես մտատուն ու… Դու տանը չես եղել։ Չէ, ես եղբորս մոտ էի։ Ինքը վթարից հետո… Գիտեմ։ Եկա տուն ու… Ստիպում էր, որ սեյֆը բացեմ։ Ես չգիտեի կոդը։ Ես չգիտեի ինչ անեի, չէր հավատում ու… Ասաց, որ գնում է երեխեքի մոտ։ Երեխեքը վերևում քնած էին, ես վախեցա, որ կգնա… Շրջվեց… Խփեցի։ Ես չեմ ուզում խոսել, չեմ ուզում պատմել, խնդրում եմ ինձ հանգիստ թողեք, հա։ Ես չեմ դիմանում, ես իրոք էլ չեմ դիմանում։ Լավ, լավ։ Ես ամեն ինչը արդեն շատ է ինձ համար, չեմ դիմանում էլ, հերիքա։ Հանգստացիր։ Եղբորս այսօր դուրս են գրելու, ով ա տուն տանելու, ով ա պահելու, Լիլիթն ու Արամը մենակ են մնացել, ով ա իրանց մոտ մնալու, ես պետք ա գնամ, ես չեմ կարող այստեղ մնալ։ Ինչ են անելու առանց ինձ, ախր ինչ են անելու, առանց ինձ, պարոն Քննիչ, ինչ են անելու… Դու հաստաբան ունես։ Կարծում եմ պիտի որ փաստաբան ունենաս։ Դու կամ ուրեղբայրը պիտի որ փաստաբան ունենային, հմ։ Ես ոչ մեկին չեմ ճանաչում։ Լավ։ Պետությունը պարտավոր է քեզ հաստաբան դրամադրել։ Իհարկե, եթե դու կամենաս, դու իրավունք ունես դատապաշտպան ունենալու։ Չնայած, կարծում եմ, որ հորեղբայրդ մի բան կանի։ Լույս… Ինչ կա Սառայց, մամ։ Նախոսա ինչի գիշերները հետո չես գալիս։ Մամ, Սառային բռնել են, հիմա դրա ժամանակն է։ Ինձ համար առաջնային իմ տղայի կյանքն է ու նրա ապրելակերպը, որ ինձ բացարձակ դուրս չի գալիս։ Ես քեզ մի անգամ զգուշացրել եմ, հիմա էլ հիշացնում եմ, ուսումդ ինձ համար առաջին տեղում է։ Մամ… Եթե մի անգամ էլ բողոքեն կամ դուրս մնաս, ամեն ինչից կզրկվես։ Մամ, լավ էլի։ Ես հիմա պետք է դուրս գամ։ Բա Սառան… Սառան բաժանմունքում է։ Ես հետ գիտեմ։ Պապան ինչ է մտածում։ Հայրդ երկու ժամից մեկնելու է Մոսկվա։ Ոնց։ Մի ամիս առաջ էր նշանակված հանդիպումը։ Հիմա ինքն է ղեկավարում ընկերությունը ու ինքը պետք է մեկնի։ Չի կարող հետաձգել հանդիպումը։ Ոչ։ Մամ, բայց… Ոչ, Գևորգ, ոչ։ Սառան որտեղ է, Եփքը գա։ Դեռ պարզ չի։ Լիլիթը լացում է, չեմ կարող իրան հանգստացնեմ։ Արի, Արամ, արի գնանք։ Գևորգ, մի ամսից քննության ես։ Thank you.
Ես մարդ եմ սպանել։ Ոնց է Դավիթը առանց մեզ մնալու։ Չեն կարողանա կերակրեն, ինքը դժվար է ուտում։ Կլացի, հաստատ կլացի, որ մեզնից մեկը կողքին չի, Աստված իմ։ Ոնց մոռացա ասեի, որ կաթը շատ չտաքացնեն։ Նարինեն ասում էր, որ շատ տաք չի խմում։ Մի անգամ վառել է լեզուն ու վախենում է տաք կաթից։ Աստված իմ, ես ինչ եմ անելու։ Երեխեքը մնացին մենակ, Դավիթը։ Ո՞ր եք գնում։ Մեր տուն։ Ձեր տանում արդ չկա։ Ոչինչ, մենք մենակ կմնանք, կսպասենք Սառային։ Լիլիթ գնա սենյակ։ Նստիր։ Սպասիր։ Նստիր։ Արամ, դու մեծ տղա ես ու գիտակից, դու հասկանում ես չէ ինչ է կատարվել, դու ինքը ես տեսել, որ նրան տարել են ոստիկանները, դու տեսել ես չէ ինչ արել Սառան, դու մեծ ես ու ես քեզ հետ մեծի նման եմ խոսում, Սառան երկար ժամանակ տուն չի գալու, ծնողները էլ չկան, դուք կմնաք էստեղ ևս մի քանի օր, մինչև որ կորոշեն ինչ է լինելու ձեզ հետ։ Դուք փոքր եք ու չեք կարող մենակ ապրել այնպես, որ… Մենք էստեղ չենք մնա։ Իհարկե չեք մնա։ Կարվի այնպես, ինչպես որ կորոշեն։ Ով կորոշի։ Ովքեր որ զբաղվում են ծնողազուրկ երեխաներով, դու մի անհանգստացիր, ձեզնով կզբաղվեն։ Արշակ Մարգարյան, փաստաբան։ Պետության կողմից տրամադրված։ Այո։ Որովհետև այս պահին պետությունը իմ մասին ավելի շատ է հոգտանում, քան… Ես արդեն ծանոթացել եմ գործին։ Ես ոչ մի բանի հույս չունեմ, ես մարդ եմ սպանել ու այնքան խելք ունեմ ու գիտեմ ինձ ինչ է սպասում։ Մենակ ինձ մի բան է հետաքրքրում, խնդրում եմ, եթե կարող եք իմացեք երեխեքը ոնց են։ Ախր ինչ են անելու, Դավիթին նոր են դուրս գրելու, ով է պահելու։ Ես կհետաքրքրվեմ, լավ։ Հիմա ուզում եմ քեզ մի քանի հարց տամ։ Էլի եմ ասում, ես ոչ մի բանի հույս չունեմ, եկեք մի տանջեք ձեզ, հա։ Չես վստահում։ Կարծում ես, եթե ինձ չեն վարձել ու շատ փող չեն տվել, ես ոչինչ չեմ անի, հա։ Չեմ նեղա։ Բայց իմ մի քանի հարցին պատասխանիր, լավ։ Լավ։ Դու տուն ես եկել երեկոյան։
Ուշ։ Հա։ Հետո։ Մտատում, ոտնա հետքեր տեսա։ Երեխեքը քնած էին։ Չէի աղմուկում, որպեսի չխանգարեմ։ Հեռախոսս հանեցի, որ զանգեմ։ Չէ, չեմ ուզում խոսել, խնդրում եմ, այսօր բարարբար պատմել եմ ամեն ինչ, միայն մի բան եմ ձեզանից խնդրում, եթե ուզում եք օգնել, ինձ իմացեք երեխեքը ոնց են, հա? Լավ. Բայց եթե ուզում ես, որ երեխաների մասին նոր բան իմանամ, այս թուղթը ստորագրես։ Որով համաձայնություն կտաս, որ ես քո դատապաշտվումն եմ։ Դրանով նաև ինձ հնարավորություն կտաս, որ այցելեմ քեզ։ Ու կարողանամ երեխաների մասին նորություններ ասեմ քեզ։ Ասել ես, որ չես կարողացել բացել սեյֆը և առաջարկել ես տան ոսկեղենը։ Հա։ Ինքը ասել է, որ արդեն վերցրել է։ Հա, ասեց, որ վերցրել է։ Դես հիմա հարցը ինչ ունե։ Տանը ոսկեղեն չկար։ Բոլոր սենյակները տակնու վրա էր արած։ Եվ ընդհանրապես տանը զարդեր չկային։ Որովհետև վերցրել է։ Դու ինչ ես կարծում, եկել էին տուն կողոպտելու։ Բա էլ ինչ։ Չգիտեմ։ Փող էր ուզում։ Իսկ տան դիմաց մեքենա չկար։ Գուցե չես նկատել։ Չգիտեմ։ Փորձիր հիշել։ Մեր տանը բակում տեսախցիկներ կան։ Մի երկու օր առաջ ամբողջ համակարգը հանվել է, որպեսզի փոխեմ։ Ճիշտ է։ Եվ դրա մասին շատ-շատեր արդեն գիտեին։ Չգիտեմ։ Ես ոչինչ չգիտեմ, ամեն ինչ այնքան վատ է, ինչ-որ վատ շրջան է սկսվել։ Դժբախտությունը հետևում է ինձ։ Ես մենակ երեխեքի համար եմ անհանգստանում, մենակ իրանց համար, որովհետև երեխեքը ոչ մեկը չունեն։ Տուն էլ չունեն արդեն։ Ինչի՞։ Ես ձեզ խնդրում եմ, եթե կարող եք մի բան իմացեք Դավիթի մասին։ Իրան այսօր հետազոտելու են, պետքա դուրս գրեն, ես պետքա իմանամ ինչ բուժումա պետք, որ… Լավ, ես կգնամ հիվանդանոց։ Եվ կտեսնեմ երեխային, կբարձրանամ իր մոտ, կանեմ ինչ-որ կկարողանամ։ Ես չգիտեմ ինչի քեզ համար փաստաբան չեմ վարձել, բայց ես կօգնեմ քեզ, միայն հանգստացիր, լավ։ Լավ։ Դուք ինչ կարող եք անել ինձ համար։ Կանեմ ինչ որ կարող եմ։
Հայրդ եւ հորիղ հայրդ բավականին մեծ բիզնես ունեն եւ ընկերություն։ Չեմ հասկանում ինչու քեզ համար փաստաբան չեմ վարձել։ Ձեր մեջ ինչ որ խնդիր կա։ Չեմ ուզում խոսել այդ մասին։ Գնաց Լիլիթը երկրորդ օրնա ջերմումն է։ Հա, բայց բժիշկը ասաց, որ իրան հիվանդանոց տանելու կարիք չկա։ Բայց նրանց խնամքա չէ պետք։ Մի քանի օրից դասի են գնալու, ով է խնամելու։ Ինչ ես առաջարկում։ Առաջարկում եմ որոշում կայացնել։ Ինչ անելուց առայի վերջը։ Ահա մոռացել էի, լսի, ես պետք է քննիչին զանգեի։ Լրիվ մոռացել էի։ Լսի, երկուսս էլ լավ հասկանում ենք ինչ ա կատարվել։ Ու գիտենք, որ նրան դատելու են Գագիկ Սարան մարդասպանել։ Էնպես որ սպասելու կարիք չկա։ Պետք ա շտապ որոշում կայացնել։ Հետո նրանց համար է լավ կլինի, որ գնան այստեղից։ Ավելի քիչ կհիշեն կատարվածի մասին։ Գուցե խոսես։ Ես ինչ խոսեմ։ Ես այսօր եմ եկել Մոսկվայից, վաղ նորից գնալու եմ, գլուխս խառնա, ոչ մի բան չեմ հասկանում։ Դու ամբողջ օրը տանը չես, երեխաների հետ չես շփվում, իսկ ես չեմ կարողանում ընդհատ պատասխանել նրանց հարցերին։ Դե հասկանալի է։ Լիլիթն էլ հիվանդ։ Ես չեմ կարող չէ տանից ընդհանրապես դուրս չգալ ու անդադ նրան խնամել։ Բայց դե իհարկե։ Գոնե մի անգամ կյանքումդ ճիշտ որոշում կայացր։ Ես քո համար եմ բերեկեր։ Չեմ ուզում։ Լիլ, ես ուրիշ բան չգտա։ Ես էտի չեմ սիրում։ Լիլ, դու առավոտվանից բան չես կերել։ Ես էտ չեմ ուտում, դու գիտես, որ ես էտի չեմ սիրում։ Լիլ, խնդրում եմ։ Մաման ուր այն, չի ենք մենք էստեղ։ Սարան ինչի չի գալիս։ Կգա։ Երբ կգա Սարան, բա մամային ուր են։ Արամ, ես տուն եմ ուզում գնամ։ Լիլ, խնդրում եմ, հա, ես կեր։ Լիլ, խնդրում եմ։ Լիլ, կեր։ Կասեք ինչ է եղել, որ էլի եկել եք։ Կասեք ինչ է եղել։ Ոչ մի բան։ Չէր ուզում Դավիթի մասին նորություն իմանալ։ Իմացել եք։ Ընտերից եմ գալիս։ Հա՞։ Հետազոտել եմ, գլուխը նկարել են, ամեն ինչ կարգին է։ Չեք խափում։ Իհարկե չեմ խափում։ Եկա, որ տեղեկացնեմ քեզ։
ամեն ինչ կարքին է, մի մտածիր։ Ես նրան տեսա, խաղում էր քո տարած խաղալիքով և ուրախանում էր։ Խնդրեցի, որ ուշադիր լինեն, չնայած բուժքույրը շատ լավն էր և համոզված եմ, որ իրեն մենակ չէր թողնի։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Քույրդ և եղբայրդ, հորեղբորդ տանն են, դեռ ընդեղ են։ Խնդրում եմ, ինձ ճիշտն ասեք, քանի տարի եմ այստեղ մնալու։ Արի չշտապենք, հա։ Դուք գիտեք, չէ, դուք ամեն ինչ գիտեք, խնդրում եմ, ինձ էլ ասեք, հասկացեք, երեխեքը, ես… Հասկանում եմ, բայց արի հիմա դրա մասին չխոսենք, առավոտյանք խոսենք, լավ։ Բարի Լուսման։ Ինչի դասի չես։ Գնում եմ հեսա։ Ժամին նայել ես։ Երեխեքը տունն։ Երեխեքը մեր տանը չեն։ Բա եթե մեր տանը չեն, որտեղ են, մամ։ Մամ։ Չգիտեմ, ոչ մի բան չեմ ուզգում։ Կարևոր բան եմ ուզում ասել քեզ։ Ինչ է եղել, էլ ինչ-որ բան է եղել։ Երեկ ես դատարան դիմում էի ներկայացրել խափանման միջոցը փոխելու մասին, բայց քեզ չէի ուզում ասել, որպեսզի հանկարծ չստացվելու դեպքում չհուսահատվես։ Ես այսօր արդեն դրական պատասխան եմ ստացել։ Այսինքն, դու այստեղ չես մնալու։ Աստված իմ, ո՞նց։ Ճանապարհին կբացատրեմ, եթե իհարկե թույլ տաս, որ քեզ տուն տանեմ։ Ո՞նց, հիմա ես ազատ եմ։ Մինչև դա տայը։ Ես… Չէ, ոչինչ, ոչինչ, մի ասա, ոչինչ, ես իմ գործն եմ արել, նախ մահացածի մոտ հայտնաբերել եմ ոսկեղենը, ատրճանակ, դանակ, նա երկու դատվածություն ունի, ես բոլոր հանգամանքները հաշվի են առնում, մի խոսքով, մինչև դատը դու ազատ ես։ Շնորհակալ եմ, ես ոչ մի հույս չունեի։ Իրոք, ես չէի վստահում ձեզ, կներեք ինձ։ Ոչինչ, բայց… Ինչ, պարզա, դուք մի նեղվեք, ես գիտեմ, որ դատի ժամանակ իմ շանսերը քիչ են, բայց… Կարևոր հիմա երեխեքի կողքին եմ ու ժամանակ կունենամ, որ իմանամ ինչ եմ անելու, որտեղ եմ տեղավորելու։ Ես գիտեմ, որ դատարան ինձ բավականին խիստ կպատժի, չէ։ Ես դատի մասին չեմ խոսում, ուրիշ բան կա։ Ուրիշ ինչ։ Ինչ ա եղել, խոսեք։ Միայն թե խնդրում եմ, մի ուզույր, ես կփորձեմ շտկել իրավիճակը։ Ինչ ա եղել, խոսեք, խնդրում եմ։ Խոսեք, էլ ինչ-որ բան ա եղել։ Thank you.
վերջին լույսերը մարում են հիմա փողոցում բոլոր ձայները լռում են ահա մարում են իմ հույսերը աղոտքիս մեջ կիսացայ իմ հոգին ու այս փողոցը Միայն գիշեր է, հոգումս խավար Ինձանից դու հեռացել ես, դարձել ես օտար Երազից մեջ դու հեռու չես